Մարզային ֆորտունահեռուստային կերության եթերում իր աշխատանքն է շարունակում մոլորակրեատվականը, բարև ձեզ։ Նախորդին տեղացած առաջյան հետևանքով մարզում դժվարանցանելի ճանապարհներ են եղել, 100-ից ավելի ավտոմեքենաներ արգելափակվել են։ Այս եւ առաջիկա օրերի եղանակի մասին առաջարկվող տեսանյութում։ Նախորդին կեսօրից սկսած Ձյունը Լոռու մարզի որոշ ճանապարհները վտանգավոր դարձրեց երթևեկության համար, եղան նաև արգելափակումներ եւ վթարներ։ Հոկտեմբերի 25-ի երեկոյան եւ գիշերային ժամերին առավել վտանգավոր էին Վանաձոր Ստեփանավան, Վանաձոր Սպիտակ, Վանաձոր Դիլիջան ավտոճանապարհները, ինչպես նաև Ստեփանավանի եւ Սպիտակի ոլորանները։ Առաջյան հետևանքով Վանաձոր Ստեփանավան ավտոճանապարհը բազում համայնքից մինչև թունել ընկած հատվածը պատվել էր մերկասառույցով, որի պատճառով ավելի քան 100 ավտոմեքենա արգելափակվել էին։ Մարտատար եւ Բեռնատար ավտոմեքենաները ժամեր շարունակ արգելափակված են եղել, մինչև որ դեպքի վայր են ժամանել ճանապարհային ոստիկաններն ու ճանշինի աշխատակիցները։ Ճանապարհը աղով եւ ավազով մշակումից հետո մեքենաների մի մասը կարողացել է շարունակել ընթացքը, մի մասն էլ ետ է վերադարձել։ Գիշերը ճանապարհին կայանված են մնացել Բեռնատար մեքենաները, որոնք Վանաձոր Ստեփանավան ճանապարհով մեկնում էին Վրաստան եւ Ռուսաստանի Դաշնություն։ Խցանումից դուրս է բերվել 100-ից ավելի մեքենա։ Ներկայումս ճանապարհը անցանելի է Ստեփանավանի եւ Սպիտակի ոլորաններում, առկա է մերկասառույց։ Հայաստանի Սպորտի կապի եւ տեղեկատվական տեխնոլոգիաների նախարարությունը տեղեկացնում է, որ միջպետական եւ հանրապետական նշանակության ավտոճանապարհներին շրջօրյա հսկողություն են իրականացնում սպասարկող ճանապարհաշինական ընկերությունները, կատարվում են մաքրման, աղով, ավազով մշակման աշխատանքներ։ Ինչ վերաբերում է եղանակին, ապա հոկտեմբերի 27-ին 28-ի գիշերը սպասվում է առանց տեղումների եղանակ, 28-ի կեսօրից հետո 29-ից 31-ը սպասվում են տեղումներ լեռնային գոտիներում թաց ձյան տեսքով, օդի ջերմաստիճանը 27-ից 29-ին աստիճանաբար կբարձրանա 5-ից 7 աստիճանով, 30-ից հերակը կնվազի 2-ից 3 աստիճանով։ Վաչամատինյան, մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը։ Վանաձորի քաղաքապետարանում հյուրընկալվել է գերմանական GIZ ընկերության պատվիրակությունը։ Համագործակցության ուղիները փորձել է պարզել Հերմինեի Ավրյանը։ Վանաձորի քաղաքապետ Մամիկոն Ասլանյանը դիմավորում է պաշտոնական այցով Վանաձոր ժամանած գերմանական պատվիրակությանը, որի կազմում ընդգրկված են Գերմանիայի միջազգային համագործակցության ընկերության, Գերմանիայի Դաշնային Հանրապետության Բունդեսթագի, ինչպես նաև երկրամասային շրջան ռեգենի ղեկավարի տեղակալը եւ այլք։ Հանդիպման ընթացքում քննարկվեցին համատեղ ծրագրերի իրականացման հնարավորությունները, հյուրերի հետաքրքրություն ցուցաբերեցին հատկապես ቱրիզմի, տեղեկատվական տեխնոլոգիաների, բնապահպանության, աղբահանության եւ աղբի վերամշակման ոլորտների նկատմամբ։ Wir könnten mir vorstellen, dass wir համագործակցության շրջանակում կարող ենք օգտագործել ቱրիզմի ոլորտում արկա մեր փորձառությունը, հատկապես տեղեկատվական կենտրոնների ստեղծում, ոնց են կարողանում տուրիստական ապրանքներ ստեղծել, դրա տակ հասկանում ենք քայլարշավներ, տուրեր եւ այլն, ու կարողանանք հնարավորինս համայնքի մարզի մակարդակով ամբողջությամբ ծածկենք։ Համագործակցության ուղիները քննարկելուց հետո հանդիպման մասնակիցները փոխանակվեցին նվերներով։ Գերմանացի հյուրերը իրենց հետ բերել էին իրենց ապակու գործարանի արտադրանքից մի նմուշ բնական ջրի արտադրության պիտակավորմամբ։ Թե քաղաքապետի եւ թե գերմանական պատվիրակության ղեկավարի հավաստմամբ ամեն ինչ արվելու է համագործակցությունը ամուր հիմքերի վրա դնելու համար։ Հերմինե Յավերյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Հայ օգնության ֆոնդի երեխաների աջակցության կենտրոն հիմնադրամը հերթական հանդիպումն է ունեցել Լոռու մարզպետարանում։ Հանդիպման նպատակներ անչափահասների շրջանում հանցագործության նվազման ուղված քայլերի վերհանումը։ Մանրամասները Անահիտ Կարապետյանի ռեպորտաժում։ Տասնյոթ տարվա իր գործունեության ընթացքում Հայ օգնության ֆոնդի երեխաների աջակցության կենտրոն հիմնադրամը ծառայությունները մատուցել ավելի քան 4500 երեխայի եւ կյանքի դժվարին իրավիճակում գտնվող ավելի քան 2000 երեխայի։ Անչափահասների հանցավորության կախարգելման նպատակով համալի ռազմավարական մոտեցման եւ գործնական մեխանիզմների կիրառման խթանում ծրագրի շրջանակներում նախատեսվում է քարտեզագրել Հայաստանում գործող տեղական ու ազգային մակարդակներում պետական եւ ոչ պետական ծառայությունները, ինչպես նաեւ մոբիլիզացումը տեղական կազմակերպությունների ռեսուրսներով։ Հիմնադրամի ներկայացուցիչները Լոռու մարզպետարանում հանդիպում էին կազմակերպել ծրագրի իրազեկման նպատակով։ Մենք այստեղ ենք ներկայացնելու երեխաների անչափահասների արդարադատության ոլորտի բարեփոխումները եւ հասկանալու այն ուղիները, որոնք կօգնեն կանխարգելելու երեխաների շրջանում հանցավորությունը։
Այդ առիթով ծրագրի շրջանակներում նախ փորձել ենք կատարել քարտեզագրում եւ քարտեզագրել ենք Հայաստանում գործող 200-ից ավելի ծառայություններ, հասարակական կազմակերպություններ, պետական կառույցներ, եկեղեցական կազմակերպություններ եւ այլն, որոնք սոցիալական ծառայություններ են տրամադրում երեխաներին եւ ընտանիքներին։ Եվ նաեւ առանձնացրել ենք այն բաժինը, որոնք աշխատում են կոնկրետ օրենքի խնդիրներ ունեցող երեխաների հետ։ Հայօգնության ֆոնդի երեխաների աջակցության կենտրոն հիմնադրամի ներկայացուցիչ Ելենա Հարությունյանը բարձր գնահատեց համագործակցությունը եւ Լորում Ասպետանի հետ տարվող աշխատանքները։ Բարձր գնահատվեց նաեւ համագործակցությունը քաղաքական ինքնակառավարման մարմինների մարզում գործող հասարակական կազմակերպությունների հետ։ Ելենա Հարությունյանը ներկայացրեց երեխաների պաշտպանության համակարգի բարեփոխումները անչափահասների շրջանում հանցավորության կախարգելման համատեքստում։ Բոլոր մարզերի համար այդ քարտեզագրումը իրականացվել է։ Կոնկրետ Լորին երևի գործող հասարակական կազմակերպությունների առումով այն արդյունավետ եւ ակտիվ գործող մարզերից է, որ իսկապես այստեղ ՀԿ սեկտորը շատ լավ աշխատում է եւ օգնում պետությանը իրականացնել բոլոր այդ բարեփոխումները եւ օգնելու բարեփոխումների ընթացքին։ Հանդիպման ընթացքում խոսվեց նաեւ անչափահասների արդարադատության ոլորտի բարեփոխումների մասին, խնդիրների շուրջ ծավալելով ակտիվ քննարկում։ Ներկայացվեց նաեւ սոցիալական ծառայությունների շտեմարանն ու տվյալների բազան։ Անահիտ Կապետյան, Հովհետ Պապանյան, մոլորակ։ Տաշիրում բնակվող Տատյանա Իվանովնան օրերս տոնեց 100-ամյակը։ Այս կապակցությամբ նրան նվերներ են հանձնել Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանն ու Տաշիրի քաղաքապետ Էդգար Արշակյանը։ Մանրամասները Վաչե Մատինյանից։ Տատյանա Իվանովնան է, ով նշում է ծննդյան 100-ամյակը։ 5 երեխաների մայրը ազգությամբ ռուս է, ամուսնացել է հայի հետ եւ տարիներ առաջ տեղափոխվել Լոռու մարզի Տաշիրի տարածաշրջան։ Մեկ դեռ ապրելով Տատյանա Իվանովնան շատ դժվարությունների միջով է անցել։ Դրանցից ամենամեծը երկրորդ համաշխարհային պատերազմն էր, որին ինքը անձամբ մասնակցել է։ Տարիների ընթացքում ցավոք Տատյանա Իվանովնայի հիշողությունը այն չէ, բացի այդ 100-ամյակին առողջական որոշակի խնդիրներ ունի, լավ չի լսում, տեսողության հետ կապված էլ խնդիրներ կան։ 100-ամյակի կապակցությամբ մարզպետ Արթուր Նալբանդյանի և Տաշիրի քաղաքապետ Էդգար Արշակյանի կողմից Տատյանա Իվանովնային շնորհավորեցին և հանձնեցին դրամական նվերներ։ Это деньги тебе подарок в конверте. А сколько много? Много. Հոսելով անձնական կյանքի մասին Տատյանա Իվանովնան հիացմունքով է հիշում, պատմում է ամուսնության, երեխաների, թոռների մասին, բայց այդ ուրախ պահերի կողքին չի կարողանում մոռանալ կյանքի ընթացքում դժվարությունները։ Հիշում է համաշխարհային պատերազմի սկիզբը, առաջին դստեր ծնունդն ու նրան խնամելը։ У меня там дочка родилась Лили, и вот война началась. Իմ աղջիկը այնտեղ ծնվեց եւ պատերազմը սկսվեց։ Աղջիկս ինչքան հիշում եմ 6 տարեկան էր, որ այդ ամենը եղավ։ 6 ամսական։ 6 ամսական էր, որ պատերազմը սկսվեց։ Դրա հետ մեկտեղ սկսվեց իմ տարապանքը։ Սոված էինք մնում, քնելու տեղ չկար։ Մեր տունն այրվել էր, ամեն ինչ այրվեց, ամեն ինչ կորավ։ Сейчас горела, всё пропало. Իսկ թե երբեր հեշտ ապրել է այն տարիներին, թե հիմա, Տատյանա Իվանովնան նշում է, չնայած հիմա հանգիստ է, սակայն այն տարիներին կարողանում էր աշխատել։ Առաջներում ես ավելի առողջ էի, իհարկե, ես այդ ժամանակ աշխատում էի, ամեն ինչ լավ էր, իսկ հիմա ես։ Տատյանա Իվանովնան բոլոր երիտասարդներին մաղթում է առողջություն եւ երկար տարիների կյանք, ուսինեն միմյանց, ըստ նրա, սերն է այս կյանքում ամենակարևորը։ Молодец! Երիտասարդներին մաղթում եմ, որ ամուսնանան։ Աստված բոլորին թող առողջություն տա։ Աստված տա բոլորդ 100 տարի ու ավել ապրեք։ Բայց չհիվանդանաք, ինչպես որ ես, որպեսզի դուք առողջ լինեք, կայտառ լինեք։ Իսկ իմ համար Աստծո խնդրում եմ, որ ես տեսնեմ։ Ես հիմա չեմ տեսնում։ Թող որ ես լավ չեմ լսում, ուրիշ հիվանդություններ էլ ունեմ, բայց ես ուզում եմ եւս մեկ անգամ բոլորին տեսնեմ։ Ես այնպես եմ ուզում բոլորին տեսնել, բայց ես չեմ տեսնում։ Ну я слепая. Վաչե Մատինյան, Ռոբերտ Աբրահամյան, Մոլորակ, Տաշիր։ Թողարկման այս հատվածում 911-ի այսօրվա օրագիրը։ Հարգելի հեռուստադիտողներ, մենք գտնվում ենք Լոռու մարզային փրկարարական վարչության ճգնաժամային կառավարման կենտրոնում։ Այսօր մարզում գրանցված արտակարգ դեպքերի մասին կզրուցենք 911 օպերատոր Անի Հարությունյանի հետ։ Բարև ձեզ, խնդրում եմ ներկայացնել վերջին օրերին քանի հեռախոսազանգ եք ստացել ճգնաժամային կառավարման կենտրոնին, ինչ բնույթի հեռախոսազանգեր են եղել եւ եղել են դեպքեր, որոնք սպասարկվել են։ Բայց երեկո, վերջին 2 օրվա ընթացքում ես մոտ գրանցվել եմ մոտավորապես 100
50 հեռախոսազանգ, որոնց մեծամասնությունը բնականաբար առնչություններ եղանակային կանխատեսումների ճանապարհն է անցանելությանը։ Դեպքերի սպասարկման առնչությամբ կարող եմ նշել, որ մեր կողմից սպասարկվել է մինչ հիմա 1 կենցաղային կանչ, առավոտյան դեպք տեղեր ունեցել Վանաձոր քաղաքում։ Ճանապարհների հետ կապված կարող եմ նշել, որ 3 ենք ունեցել խցանումներ Վանաձոր Ստեփանավան ավտոճանապարհին, մոտավորապես 100 ավտոմեքենա, թե բեռնատար, թե մարդատար արգելափակվել էին մերկասառույցի և տեղացածյան պատճառով։ Ճանշինի աշխատակիցների կողմից կատարվել են համապատասխան աշխատանքներ, որոնց արդյունքում երթևեկել է դարձել ամբողջ ճանապարհը, ընդամենը 30 րոպե հետո։ Մեր մասով կարող եմ նշել, որ Ալավերդի Ստեփանավան ավտոճանապարհին գրանցվել էր ճանապարհային տրանսպորտային պատահար, որի արդյունքում 3 հոգի տեղափոխվեցին հիվանդանոց, բարեբախտաբար նանձվիճակ գնահատվել է բավարար։ Ներկա պահին ճանապարհները դժվար անցանելի են հանրապետության տարածքում։ Մեր մարզի հետ կապված կարող եմ նշել, որ մերկասառույց կա Սպիտակի ոլորաններում, Վանաձոր Ալավերդի ավտոճանապարհին և Ստեփանավան Վանաձոր ավտոճանապարհներին։ Լարսիան ցակետի հետ կապված ինչ տեղեկություններ ունեք։ Այսօր ամբողջ օրը Լարսիան ցակետը փակ է եղել, թե երբ այն կբացվի, մեզ դեռևս չեն հայտնում, այն բոլոր տեսակի ավտոմեքենաների համար ներկապային փակ է։ Շնորհակալություն հիշեցնեմ իմ զրուցակից Նրանի Հարությունյանը 911 օրագրի համար այսօր այսքանը։ Կրկին անդրադառնանք ցրտաշունչ եղանակին։ Ջեռուցման սեզոնը մեկնարկել է, իսկ թե ինչպես են լորեցիները ջեռուցում բնակարանները, պարզել է Անի Հարությունյանը։ Թևաշունը դեռ չի ավարտվել, ձմեռն արդեն իր լիազորությունների մեջ է։ Առաջին ձյունն այս տարի տեղաց աշնանը ջերմաստիճանի կտրուկ անկումը բնակչությանը ստիպեց ավելի վաղ մտածել բնակարանի ջեռուցման մասին։ Ձմռան ամիսներին մարզկենտրոնում ջեռուցման միջոցներից կապույտ վառելիքն առաջին տեղում է, ինչը պայմանավորված է գազի համեմատաբար ավելի մատչելի գնով։ Բնակիչներից ոմանք էլ նախընտրում են մի քանի ժամով ջեռուցել բնակարանը էլեկտրաէներգիայով, ինչը սակայն, ինչպես նշեցին վերջիններս, այնքան էլ լավ տարբերակ չէ։ Չենք տականում, բայց հարմարվում ենք, ուրիշ հնարավորություն չկա։ Հիմնականում պլիտով, բայց աշխատում ենք էկոնոմիայով, որպեսզի մի քիչ խնայողաբար ենք օգտագործում։ Դե մոտավոր աշխատում ենք շատ քիչ, նվազագույն գոնե 5000-ի, այդքան։ Առաջումս այդքանի։ Պլիտով յա էներ չունենք։ Գրիշն է գլխիտներս կաթմա։ Դուտուն չի փլագալի։ Բայց գոնե տականում եք պլիտայով։ Դե երեխեքը տեղաշորում լինելը։ Հլա պլիտը ուղղ դել չի, վախում ենք, որ միացնենք, բայց է ինչ անենք։ Էլեկտրական պեշկո։ Հետո որքանով է ձեր ընտուտակը։ Ձեր չտանում։ Առավոտ երկու ժամ, երեք օր երկու ժամ, եւ վերջ։ Դրանով բավարարում ենք, ուրիշ ճար չունենք մենք։ Դա ոչ հիվանդ չունեմ, սարսիլ են։ Ոչ թե փող չկա, ինձ ֆինանսական վիճակը շատ վատ է։ Նախորդ տարիներին նախորդ տարիներին էլի սարել են։ Մենք ազիս քաղաքից դուրս ենք ապրում, թեժ լերը մենք ապրում, վառելա փետա մերը։ Ոչ մի բանն է, ձեռնտու չի, բայց դե որ անտարի մեջ ենք ապրում, ուզած-չուզած փետը ինձ թվում է ձեռնտու է։ Բնակարանը ինչով եք ջերուցում։ Պլիտայով, էլեկտրականությամբ։ Նա որքանով է ձեռնտու։ Գիտեք ինչ, երբ մարդ ուրիշ ելք չունի, չի էլ մտածում ձեռնտու լինել կամ չլինելու մասին, հո չենք մրսելու, հիվանդանանք եւ արդյունքը բնականաբար ավելի շատ դեղեր, ավելի շատ բժշկի դիմել եւ այլ եւ այլ։ Միակ հնարավոր տարբերակը ինձ մոտ էլեկտրականություն։ Ենթադրենք վառարան դրեցին, ենթադրենք անտառը կտրեցին դերին, բա հետագայում այդ կտրված անտառի տեղը ինչպես պիտի վերականգնվի, ես չեմ պատկերացնում։ Չէ՞ որ այդ ժողովրդի համար ամենածանր երևի հարցերից մեկն է ջերուցում չունենալը։ Ինչպես տեղեկացնում են Հայ Հիդրոմետ ծառայությունից, տեղումնաբեր ցիկլոնը կպահպանվի մեր մարզում։ Մնում է հուսալ, որ աշնան վերջին ամիսը հուսախաբ չի անի։ Անի Հարությունյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Այսպիսին էր Մոլորակն այսօր, շարունակեք հետևել Ֆորտունայի ընթացքին։ Ցտեսություն եւ ամենայն բարիք։